Այս հայելի միջոցառման կազմակերպիչն է, հայելի ընկերներ, աշակերտներ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ինձ այս հնարավորությունը տալու համար, ելույթ ունենալու այսօր և պատմելու այն գիտական ուղղությունների վերաբերյալ, որով իմ լաբորատորիան և գիտական խումբը այսօր զբաղվում է և իրականացնում է գիտական հետազոտություններ։ Ինձ արդեն ներկայացրեցին, իմ անունն է Արսեն Արաքելյան, ես կենսաբանական գիտությունների դոկտոր եմ, գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն, մարդու գենոմիկայի և կենսաինֆորմատիկայի խմբի ղեկավար։ Ես սկսել եմ աշխատել մոտ 20-ից ավել տարի առաջ, եկել եմ ինստիտուտ որպես երկրորդ կուրսի ուսանող և մինչ այսօր աշխատում եմ այդ նույն տեղը, որտեղ ես առաջին անգամ ոտք դրեցի, չնայած որ բավականաչափ ճամփորդել եմ և աշխատել եմ նաև արտասահմանում բազմաթիվ գիտական կենտրոններում։ Հիմա ես կիսվեմ իմ պրեզենտացիայով ձեր հետ, հույս ունեմ պրեզենտացիան երևումը։ Այսօր մենք խոսելու ենք երկու շատ հետաքրքիր ուղղության վերաբերյալ, որոնք են գենոմիկան և կինոմատիկան, որոնք իրականում հանդիսանում են ամենա երևի ժամանակակից և ամենա ազդեցիկ ուղություններից մեկը ժամանակակից կյանքի մասին գիտությունների ոլորտում, որովհետև եթե վերցնենք վերջի 10-20 տարին, ապա ոչ մի նորագույն հայտնագործություն, ոչ մի ամենա հետաքրքիր կամ ամենաազդեցիկ գիտական մշակում կենսատեխնոլոգիաներում կամ կենսաբժշկության ոլորտում տեղի չունեցել առանց այս երկու գիտական ուղղությունների ներդրումի։ Ես ունեմ ժամանակը միացնեմ։ Մենք բոլորս կազմված ենք բջիջներից, ընդհանրապես բոլոր կենդանի օրգանիզմները կազմված են բջիջներից, որոնք հանդիսանում են կյանքի ամենափոքր միավորները։ Մարդու օրգանիզմում կա մոտավորապես 37.2 տրիլիոն բջիջ։ Եթե մենք վերցնենք ամեն բջիջ առանձին, ապա բջիջ ունի հստակ կառուցվածք և բջում, ավելորդիզում պարունակում է այն տեղեկությունները, այն ինֆորմացիան, որը իրականում երտում է կենդանի օրգանիզմը, դա գենետիկական ինֆորմացիան է, կամ ԴՆԹ-ն, ինչպես ասում են։ ԴՆԹ-ն բջում ունի քրոմոսոմի տեսք, եթե մենք խոսում ենք մարդու կամ էուկարիոտ կորիզավոր օրգանիզմների մասին, ապա գծային քրոմոսոմների տեսք, որոնք շատ գեր պարված ԴՆԹ երկար մոլեկուլներ են, իսկ բուն մոլեկուլները կազմված են հիմքերից, դրանք 4-ն են, ադենինը, ցիտոզինը, գուանինը և թիմինը։ Պարզության համար ամեն հիմքը նշանակում են իր առաջի տառով, Ա, Ծ, Գ և Ց։ Որպեսզի մենք պատկերացնենք, թե ինչքան գենետիկական ինֆորմացիա է պարունակում մեր օրգանիզմը, պատկերացեք, որ ամեն 37 տրիլիոն բջիջը իր մեջ պարունակում է այդ ԴՆԹ-ն և գենետիկական ինֆորմացիան։ ԴՆԹ-ն ունի երկպարույր կառուցվածք, այսինքն երկու պարույրից է բաղկացած, որոնք իր շուրջներին պես պարված են, և նմանատիպ դիզայն դուք նաև կտեսնեք ձեր առօրյայում, քայլելով տարբեր տեղեր, տարբեր երկրներով, մոտավորապես կտեսնեք տենց շենքեր, ինչպես տեղանկարագրված կամ կամուրջներ, որոնք ունեն նույն երկպարույր ձև, որովհետև այդ համակարգը, բացի նրանից, որ ունի կենսաբանական նշանակություն, նաև շատ կոշտ և պինդ կառուցվածք է և թույլ է տալիս ստանալ բավականաչափ ամուր կառույցներ։ Մեր ամեն մի բջում կա մոտ 3 միլիարդ ԴՆԹ հիմք, իրականում 6 միլիարդ, որովհետև մենք խոսում ենք հիմքերի զույգերի մասին, բայց եթե վերցնենք մենք մի պարույրը ԴՆԹ-ի, ապա ինքը կպարունակի 3 միլիարդ հիմք։ Այդ 3 միլիարդ հիմքը կազմում են
այն ինչ որ կոչվում է գենոմ։ Եթե մենք խոսում ենք մարդու բջի մասին, ապա դա մարդու գենոմն է։ Պատկերացեք 3 միլիարդ տար, որ եթե դուք արտասանեք, դա ձեզնից կտանի մոտավորապես 10 տարի։ Իսկ եթե մենք վերցնենք մեր ամեն բջի դնթները, իրար ծայր տարի միացնենք, ապա այդ կկազմի հեռավորությունը, որ դուք 6000 անգամ ճանապարհորդել երկրից դեպի լուսին եւ հետ։ Այսինքն կենթանական օբյեկտները, կենթանի օրգանիզմները պարունակում են ահռելի մեծ քանակությամբ ինֆորմացիա կամ տեղեկույթ։ Մի գրամ դնթի մեջ կարելի է պահել 215 միլիոն գիգաբայթ տվյալ։ Եթե դուք ունեք համակարգիչ, եթե ձեր համակարգիչը բավականաչափ ժամանակակից է, ապա այդտեղ դուք կարող եք պահել մոտ 1000 գիգաբայթ տվյալ, հա, ու դա պահանջում է բավականաչափ մեծ գործիք։ Իսկ մի գրամ դնթ-ն, որը դուք չեք կարող անգամ սրվակի մեջ տեսնել, կարող է պահել իր մեջ այսքան մեծ քանակով ինֆորմացիա։ Իրականում Microsoft ընկերությունը այս պահին իրականացնում է ծրագիր, որով որի շրջանակներում նախատեսում է եւ իրականացրել է արդեն տարբեր գրքերի, տարբեր որոնք արդեն դարել են դասական ստեղծագործությունների ձայնագրումը դնթ-ի մեջ։ Օրինակ, իրանք ձայնագրել են դնթ-ի մեջ Լև Տոլստոյի հայտնի «Վայնա ի միր» ստեղծագործությունը։ Ուրիշ հետաքրքիր կիրառություններից է նաև դուք կարող եք դնթ-ի մեջ ձայնագրել անիմացիաներ։ Օրինակ, սա շատ հայտնի ամենաառաջին GIF նկարներից մեկն է։ Ես փոխեմ լազերին, որպեսզի նաև լինի։ Սա շատ հայտնի երևի ամենաառաջին GIF նկարներից է, որը որի հայտ է եկել ինտերնետում, իսկ այստեղ կողքում նկարված այդ նույն նկարը վերակառուցված դնթ-ում ձայնագրելուց հետո։ Այսինքն դնթ-ն բացի նաեւ կարողանում է պահել ժառանգական տեղեկատվություն կենթանի օրգանիզմների մասին, այլ նաև ապագայում կարող է դառնալ շատ հետաքրքիր, շատ մատչելի եւ շատ կայուն հիշողության սարք, որտեղ կարելի է ձայնագրել պրակտիկորեն տարբեր տեսակի տեղեկություններ կամ տեղեկատվություն։ Ինչպես է մեր գենոմը կառուցված։ Մեր գենոմը կառուցված է քրոմոսոմներից։ Եթե մենք խոսում ենք հապլոիդ գենոմի մասին, մենք բոլորս ունենք 2 քրոմոսոմ ամեն տեսակի։ Այդ քրոմոսոմներից մեկը մենք ստացել ենք մեր հայրենիքից, մյուսը ստացել ենք մեր մայրիկից, բայց երբ խոսում ենք գենոմի մասին, ընդհանրապես խոսում ենք 1 օրինակի մասին, որը այդ հավաքածուն 1 օրինակով ամեն քրոմոսոմի կոչվում է հապլոիդ հավաքածու։ Քրոմոսոմներ տարբեր են, ու քրոմոսոմներում տեղակայված են ամեն հատվածներում տեղակայված են որոշակի գեներ, ու կախված տեսակներից քրոմոսոմներում գեների դասավորվածությունը նույնն է, այսինքն բոլոր մարդիկ ունեն նույն գեները նույն քրոմոսոմների վրա։ Եվ եթե ինչ-որ մենք գիտենք, որ ինսուլինի գենը, ինսուլինը դա գիտեք հորմոն է, որը կալկավորում է արյան մեջ շաքարի պարունակությունը, գտնվում է 11-րդ քրոմոսոմի վրա, ավելի շուտ դա կարճ թևի վերևի մասում, ապա մեր բոլոր մարդկանց մոտ ինսուլինի գենը գտնվում է նույն տեղում։ Աչքերի գույնը պայմանավորող գենը գտնվում է օրինակ 15-րդ քրոմոսոմում։ Եվ հետաքրքիր գենը, որի անունն է Պոկեմոն, աշակերտները պետք է իմանան Պոկեմոնը ինչ է, դա տենց խաղալիք է, որը դուք կարող եւ մուլտիպլիկացիոն սերիալի հերոս, գենը, որի անունն է Պոկեմոն, օրինակ գտնվում է 19-րդ քրոմոսոմ։ Ամենահետաքրքիր այն է, որ էվոլյուցիայի ընթացքում իրականում մենք բոլոր կենթանի օրգանիզմները երկրի վրա ունեն նմանություններ իրանց գենոմներում, եւ կախված նաեւ թե էվոլյուցիայի ընթացքում երբ են այդ տեսակները իրարից տարանջատվել, այդ նմանությունների աստիճանը տարբերվում է։ Օրինակ, շատ հետաքրքիր փաստ եմ ուզում բերեմ, որ եթե մկան գենոմը եւ մարդու գենոմը վերցնես, ապա մկան գենոմի վրա
քրոմոսոմներում կատարելով 300 գործողություն մկան գենոմը կարելի է վերածել մարդու գենոմ։ Այսինքն նմանությունները շատ մեծ են եւ շատ զգալի։ Նմանությունները ավելի մեծ են, եթե վերցնենք օրինակ կապիկներին, հա, մոտավորապես 98% գենոմի մարդու եւ կապիկի իրար հետ նման է։ Բակտերիաների կամ խմորացուցիչ հետ մենք մոտավորապես 26% նմանություն ունենք։ Մկան հետ մոտ 92% եւ այլ։ Իսկ ինչքանով են նման իրար մարդիկ գենետիկական ինֆորմացիայի տեսանկյունից։ Իրականում մարդիկ իրարից տարբերվում են մոտավորապես 0.1-0.4%-ով։ Ինչի մասին է խոսքը, ինչ է նշանակում մեր գենոմները տարբերվում են 0.1-0.4%-ով։ Եթե մենք վերցնենք էտալոնային գենոմը, որը արդեն գոյություն ունի, գոյությունի բավականաչափ վաղուց, եւ ամեն դիրքում համեմատենք էտալոնային գենոմի տարրը եւ օրինակ վերցնենք իմ գենոմի տարրը, ապա կտեսնենք, որ հիմնականում իրանք համընկնում են։ Սակայն կլինեն տեղեր, որտեղ տարերը կամ ԴՆԹ հիմքերը, բազմության համար մենք իրանք կոչենք տարեր, հա, տարերը արդեն չեն համընկնում։ Ու այս դիրքերի չհամընկնումների քանակը մոտավորապես կազմում է 0.1-0.4%։ Ոնց որ թե բավականաչափ փոքր տիպ է, ճիշտ է, բայց եթե հիշենք, որ մեր գենոմը կազմված է 3 միլիարդ տարրից, ապա այդ 0.1-0.4%-ը կազմում է 4 միլիոն տեղ, որտեղ տարերը կարող են չհամընկնել։ Ու այդ տարերի չհամընկումը բերում է նրան, որ մարդիկ ունենալով նույն գենոմը, գեների կառուցվածքային տեղերից ելնելով եւ նույն քրոմոսոմային քրոմոսոմների ունենալով, ունեն բավականաչափ իրարից տարբերվում, հա, օրինակ հասակի տարբերությունները մարդկանց մոտ պայմանավորված են 400 դիրքում այդ տարերի չհամընկումներով։ Տարերի չհամընկումը մենք կոչում ենք կամ մուտացիաներ, կամ գենետիկական վարիացիաներ, տարբերակներ։ Ես այսպես կանվանում եմ վարիացիաներ։ Մուտացիաների մասին դուք անգամ եթե դեռ կենսաբանություն չեք անցել 10-րդ կամ 11-րդ դասարանում, հաստատ գիտեք, որովհետև ԴՆԹ-ն եւ իր մեջի մուտացիաները բազմաթիվ հերոստա ֆիլմերի գլխավոր հերոսներն են։ Երևի թե դուք բոլորը դեռ կճանաչեք կոմի 1 կամ 2 ֆիլմ, որտեղ որ հիշատակվել է ԴՆԹ կամ մուտացիա բառերը։ Ու այս հենց այս ֆիլմերի պատճառով էլ իրականում մարդկանց մոտ բավականաչափ բացասական վերաբերմունք է գրանցվել եւ գենոմային հետազոտությունների նկատմամբ, եւ մուտացիաների նկատմամբ, եւ օրինակ գենետիկական մոդիֆիկացիաների վերաբերյալ, առանց հասկանալու, որ դա գենետիկական փոփոխականությունն է, գենոմի մոդիֆիկացիաները մեզ հետ են արդեն հազարավոր, հազարավոր, տասնյակ հազարավոր տարիներ։ Եթե վերցնենք մուտացիաների եւ վարիացիաների տեսակներ, ապա մենք կյանք կարող ենք բաժանել մի քանի հիմնական դասերի։ Դա փոփոխություններն են, ավելացումները, ինսերցիաները, հակառակ երբ մի տարը օրինակ գոյում է հաջորդականությունից, դա կոչվում է դելեցիա, եւ տարերի տեղերով փոխվել, հա, որը կոչվում է ինվերսիաներ։ Այս բոլոր փոփոխությունները բերում են նրան, որ տարբեր մենք իրարից տարբերվում ենք, որտեղ մեր գենոմներում նմանատիպ փոփոխություններ կամ վարիացիաներ կան, եւ այդ վարիացիաները բերում են նրան, որ մենք իրարից տարբերվում ենք։ Վարիացիաները իրանց ազդեցությամբ կարող են նույնպես լինել տարբեր։ Օրինակ կան փոփոխություն առաջացնող վարիացիաներ, այսինքն նույնպես վարիացիաներ, որոնք արտակնապես ազդեցություն չունեն եւ չեն ազդում օրինակ մարդու արտաքինի վրա կամ չեն առաջացնում հիվանդություններ կամ ընդհանրապես մարդու ֆենոտիպից կամ արտաքին տեսքից հնարավոր չի կանխագուշակել մուտացիան կա թե չկա։ Նմանատիպ մուտացիաներ օրինակ օգտագործվում են հետազոտողների կողմից, որպեսզի հասկանան տարբեր ազգերի կամ պոպուլյացիաների միջև տարբերությունները եւ նաեւ վերականգնեն օրինակ ազգությունների միգրացիաների ճանապարհը մեզ
Albet başqadan məsələdir. Qan փոփոխություն մուտացիաներ կամ վարիացիաներ, որոնք առաջացնում են անվնաս փոփոխություններ։ Դրանք այն բոլոր վարիացիաներն են, որոնք բերում են մեր արտաքին տեսքի փոփոխությանը, մեր ընդհանուր ֆենոտիպային փոփոխականությանը, սակայն չունեն բացասական ազդեցություն։ Օրինակ այն իմաստներս շականակագույն են, իսկ ստողներից հաստատ ինչ-որ մի մասը աչքերը կապույտ են, պայմանավորված են այդպես անվնաս փոփոխություն առաջացնող վարիացիաներ։ Կան շատ ավելի վատ ազդեցությամբ վարիացիաներ, որոնց իրականում մենք կոչում ենք մուտացիաներ, դրանք այն վարիացիաներն են, այն հիմքերի տարրերի փոփոխություններն են, որոնք բերում են վնասակար ազդեցության, օրինակ առաջացնում են հիվանդություններ։ Հեմոֆիլիայի մասին երևի թե լսած կլինեք, դա արյան մակարդելիության խանգարումն է, եւ հեմոֆիլիայի տարապող անձը, եթե անգամ փոքր կտրի ձեռքը կամ վնասված կանա, ապա կարող է մահանալ արյան զեղումից, որովհետեւ արյունը չի մակարդվում, ինչպես դա այն անում է նորմալ առանց այդ մուտացիա կրող մարդկանց մոտ։ Նույն տեսակի կա հիվանդություն, որը շատ բնորոշ է հայերին, ինչպես նաև արաբներին եւ հրեաներին, կոչվում է պարբերական հիվանդություն կամ ընտանեկան միջերկրածովյան տենդ։ Այդ մուտացիա կրող մարդկանց մոտ ժամանակ առ ժամանակ առաջանում է տենդ, որը վայնի ցավեր, եւ այդ հիվանդությունը առանց բուժման կարող է բերի օրինակ երիկամների ֆունկցիայի խանգարման։ Կա եւս մեկ դաս վտանգավոր փոփոխությունների, մալարիացիաների, որոնք արտաքնապես չեն երևում, մարդ կարող է չիմանալ իր անդարկարության մասին, բայց այդ վարիացիաները կամ այդ մուտացիաները կարող են բերել օրինակ հիվանդությունների ռիսկի բարձրացմանը։ Դա ամենահայտնի օրինակն է կրծքագեղձի քաղցկեղի գեներ 1-ը եւ 2-ը, որտեղ մուտացիաների առկայությունը տասնյակ անգամներով մեծացնում են կանանց մոտ կրծքագեղձի առաջացման ռիսկը, չնայած որ ներկա պահին, օրինակ 70-ամյա հասակում կինը կարող է լինի լրիվ առողջ, բայց մուտացիա կրելու դեպքում մինչև օրինակ 65-70 տարեկանը իր մոտ կրծքագեղձի ձևավորման ռիսկը օրինակ աճում է 20-ից 30 անգամ համեմատած այն կնոջ հետ, ով այդ մուտացիան չունի։ Ինչպես կարելի է այսպեսով հասկանալի է, որ մուտացիաների ուսումնասիրությունը, հատկապես եթե խոսք գնա մարդու առողջության մասին, կարող է ունենալ շատ կարևոր դեր։ Հիմա երկրորդ հարցն է, ինչպես դա անել։ Դա անելու համար օգտագործում են մեթոդ, որը կոչվում է սեկվենավորում կամ ԴՆԹ հաջորդականության վեճանում։ Սեկվենավորման մեթոդները մշակվել են արդեն մոտ 30-ից 40 տարի առաջ եւ իրանք բաժանվում են մի քանի սերնդի։ Առաջին սերնդի սեկվենավորումը դա շատ տաժանակից աշխատանք պահանջող մեթոդ է, երբ որ կարելի ասել ամեն տար արտար այսպես փոքր այս աչից այս սև կետիկները դուք տեսնում եք, այս ամեն կետիկը դա մի հիմք է, ու մարդիկ ստանալով այս պատկերները հետո քանոնով հերթով նայում էին որ հիմքը որտեղ է եւ փորձում էին այդ ինֆորմացիան վերցնել արդեն բարերի եւ ստանալ հաջորդականությունը։ Պատկերացեք աշխատանքի տաժանակության աստիճանը, եթե ես ձեզ ասեմ, որ մեկ մարդու գենոմը, որը սեկվենավորվել է մարդու գենոմ նախագծի շրջանակներում, այդ սեկվենավորումը վեճանումը տևեց 13 տարի, դրան անհրաժեշտ տեղավ մոտավորապես 3.8 միլիարդ դոլար։ Եվ այդ աշխատանքների մեջ մասնակցում են մոտ 200-ից ավել գիտական կենտրոններ, ամեն կենտրոն ունի քրոմոսոմի իր հատվածը, որի համար ինքը պատասխանատու է, եւ ինքը փորձում է այդ հատվածում ԴՆԹ-ի հաջորդականությունը վերցնել։ Բայց կա նաեւ մեկ ուրիշ փաստ, այս աշխատանքները բերեցին շատ հզոր ազդակի կենսաբանական հետազոտությունների զարգացման, կենսաբանական կենսատեխնոլոգիաների զարգացման, եւ պատկերացեք, որ այսօրվա դրությամբ 1 դոլարը, որ ներդրվել է մարդու գենոմ նախագծի իրականացման համար, հետ վերադարձեց տնտեսության մեջ 141 դոլար։ Երևի թե չկա ուրիշ ճյուղ
ինդուստրիայի, հա, որտեղ որ այդպիսի ներդրում ունենա այդպիսի արդյունք, հետադարձ արդյունք։ Այս գրաֆիկի վրա ցույց է տված մոտապես ինչքան արժեր մարդու գենոմի սեկվենավորումը ըստ տարիների։ Հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ այս կետում։ Այս կետից սկսած մեկ մարդու գենոմի վերծանման արժեքը կտրուկ սկսեց ընկնել։ Եվ եթե նայենք, մենք հիմա գտնվում ենք 2022 թվականին, ստեղ վերջանում է գրաֆիկը 21 թվականով, 21 թվականին արդեն մեկ մարդու գենոմը հնարավոր է վերծանել $1000-ից պակաս ծախսելով եւ ընդամենը 2-ից 3 օրում։ Համատեք 13 տարին $3.8 միլիարդ երեք օրվա եւ $1000-ի հետ։ Հասկանալի է, որ ինչ-որ բան պահին տեղի ունեցավ տեխնոլոգիական հեղաշրջում կենսաբանական հետազոտությունների մեջ, ու դա եղավ մոտապես 2007 թվականին, երբ ի հայտ եկավ սեկվենավորման նոր տեխնոլոգիա, որը կոչվում է հաջորդ սերնդի սեկվենավորում։ Տեխնիկական մանրամասների մեջ ես հիմա չեմ խորանա, եթե հետաքրքիր կլինի հարցրեք, բայց պատկերացեք, որ դուք ունեիք հին հաշվապահական հաշվիչներ կլորակներով եւ ինչ-որ մի պահին ձեզ տվեցին համակարգիչ։ Այ էֆեկտը անգամներով ավելի մեծ է հաջորդ սերնդի սեկվենավորման անցմանը, քան թե կալկուլատորից դեպի համակարգիչ անցմանը։ Եվ հիմա նայեք, արդեն իսկ մենք մոտենում ենք, եթե 2014-ին մեկ գենոմի վերծանման մարդու գենոմ վերծանման արժեքը կազմում էր $1000, արդեն իսկ մենք մոտենում ենք մեկ գենոմի արժեքի $100 արժեքին։ Ու անգամ կանխագուշակված է եւ ինքը համապատասխանում է իրականությանը, որ երևի թե 2030 թվականի շուրջ ամբողջ մոյեկին մոլորակի ապրող բնակչության 30% կամ ավել արդեն կունենա իր գրպանում իրեն վերաբերող գենետիկական ինֆորմացիա։ Այսինքն բժշկի գնալուց ինքը վերը վերցնելու է իր գենոմը, տալու է բժշկին, ասելու է բժիշկ, սա իմ գենոմն է, իսկ հիմա նշանակի ինձ իմ ամենաճիշտ, ամենաարդյունավետ բուժումը։ Այսօր աշխարհում մոտապես 8000-ից ավել տենց սեկվենավորման մեքենաներ են աշխատում, իրենք աշխատում են անընդհատ, աշխատում են տարբեր երկրներում, կատարում են հետազոտություններ, եւ այդ հետազոտությունները գեներացնում են հսկայական ծավալի տվյալներ։ Մարդու գենոմի ծրագրի իրականացումից հետո մի քանի տարի անց ակնհայտ դարավ, որ մարդը, ամեն մարդ ունի իր գենոմը, որը որ տարբերվում է ուրիշ մարդկանց գենոմից, եւ այդ գենոմի մեջ գրանցված են օրինակ հիվանդությունների ռիսկի մասին տեղեկությունները, տարբեր տեղորայքի արդյունավետության մասին տեղեկությունները եւ այլն եւ այլն։ Եվ նաեւ պարզ դարձավ, որ տարբեր ազգության մարդիկ ունեն որոշակի առանձնահատկություններ, որոնք կարող են կապված լինել օրինակ առողջության հետ։ Դրա համար մեկ մարդու գենոմ ծրագրից պետությունները անցան ազգային գենոմային ծրագրերի, այսինքն ամեն պետություն որոշեց իրականացնել իր երկրում ապրող ազգաբնակչության գենոմների վերծանում, ուսումնասիրություն եւ այդ ինֆորմացիան օգտագործել ավելի բարելավելու առողջապահական համակարգի արդյունավետությունը, ստանալու առավել արդյունավետ կառավարումը հիվանդությունների եւ դրանց կանխարգելումը։ Ներկայումս աշխարհում գործում են մոտապես 50-ից ավել ազգային գենոմային ծրագրեր, կարող եմ ասել, որ Հայաստանում նույնպես գործում է նմանատիպ ծրագիր, եւ այդ ծրագրերը գեներացնում են արդեն այդ ծրագրերի մեջ ընդգրկված են միլիոնավոր մարդիկ։ Բայց հասկանալի է, որ այս տեխնոլոգիաները չեն վերաբերվում միայն մարդկանց, այն բոլոր կենդանի օրգանիզմները, որ մեջ կա ԴՆԹ, կարելի է այդ ԴՆԹ-ն վերծանել եւ հետազոտել, հա։ Ու սկսվեց բազմաթիվ
արդեն հետաձգտել, որոնք արդեն ուղված են ոչ թե մարդու, այլ տարբեր կենդանիների։ Օրինակ Չինաստանում իրականացեցին պանդայի գենոմի հետազոտություն։ Նույն Չինաստանում այս պահին գնում է իրականանում է օրխիդեա ծաղիկի գենոմի հետազոտություն։ Հետազոտում են, նպատակ կա դրված ուսումնասիրել 10,000 տարբեր թռչունների գենոմներ։ Անգամ հետազոտությունները իրականում նաև տիեզերքում, միջազգային տիեզերական կանում հետազոտվում է, թե ինչպես է փոխվում բակտերիաների գեների էքսպրեսիան կամ գեների արտահայտման ձևը, կախված նաև թե գրավիտացիան կա, թե գրավիտացիան չկա։ Ու դրա համար այս պահին տիեզերքում այդ կանի վրա տալել են վերջի սերնդի սեկվենավորման սարք, որը կոչվում է Մինդիոն, և այդ սարքի միջոցով սեկվենավորում են այնտեղ բակտերիաների ԴՆԹ-ն և համատում են նույն բակտերիաների հետ, որոնց սեկվենավորվել են արդեն երկիր մոլորակի մակերեսի վրա կամ գravitացիայի պայմաններ։ Այսինքն գենոմիկան արդեն ամենուրեք է, և ծովում, և հողի վրա, և անգամ տիեզերքում։ Ու պատկերացեք, որ մենք արդեն խոսում ենք այնպիսի քանակների մասին տվյալներ, որոնք անգամ դժվար է պատկերացնել ֆիզիկապես։ Մենք 2018 թվականին հատեցինք 1 էքզաբայտ գենոմային տվյալների լիմիտը։ Պլանը կանխատեսվում է, որ 2024 թվականին մենք կհատենք արդեն 1 զետաբայտ տվյալների ծավալը։ Որպեսզի դա ավելի շոշափելի լինի, պատկերացեք, եթե 1 գիգաբայտը դա մեր արևային համակարգում երկիր մոլորակն է, ապա 1 էքզաբայտը դա արդեն արևն է չափերով, իսկ 1 զետաբայտը արդեն երևի ամբողջ մեր արևային համակարգ, արևային համակարգ։ Լավ, մենք հիմա ունենք այդպիսի մեծ ծավալներով տվյալներ, երկրորդ միանգամից հարց առաջանում, ինչպես այդ տվյալները վերլուծել։ Այդ հարցին պատասխանում է գիտության ուղղությունը, որը կոչվում է կենսաինֆորմատիկա։ Կենսաինֆորմատիկան դա միջտարակալքային գիտություն է, որը որ գտնվում է կենսաբանության և համակարգչային գիտությունների հատման գծում։ Լավ կենսաինֆորմատիկները մի կողմից պետք է իմանան մոլեկուլային կենսաբանություն, պետք է իմանան էվոլյուցիա, պետք է իմանան բժշկություն, պետք է իմանան գենոմիկա, իսկ մյուս կողմից պետք է իմանան օրինակ մեքենայական ուսուցում, պետք է իմանան արհեստանական բանականություն, վիճակագրություն, մաթեմատիկա և նման առարկաներ, որովհետև կենսաինֆորմատիկան և կենսաինֆորմատիկները իրենց ներկայացնում են, կարելի ասել, թարգմանիչներ, որոնք աշխատում են այդ երկու տարբեր լեզվով խոսացող մարդկանց միջև օղակ։ Կենսաբանը չի կարող լավ աշխատել մաթեմատիկի հետ, որովհետև իրանք խոսում են տարբեր լեզվով։ Կենսաինֆորմատիկը գիտի և մի լեզուն, և մյուս լեզուն։ Որոնք են կենսաինֆորմատիկայի հիմնական հետազոտական հիմնախնդիրները, հա՞։ Առաջին խնդիրը դա տվյալների պահպանումն է, իսկին ինչպես կազմակերպել ճիշտ պահպանումը այդ հսկայական ծավալների, տվյալների, այնպես որ իրանք չկորեն, այնպես որ իրանք լինեն հասանելի և այնպես որ իրանք լինեն հեշտ օգտագործում։ Երկրորդ խնդիրը, որի շուրջ աշխատում են կենսաինֆորմատիկները, դա ինչպես ստեղծել հաշվողական համակարգեր, որոնք թույլ կտան այդ տվյալները վերլուծել։ Օրինակ դա կարող է լինի ամպային հաշվողական համակարգեր, դա կարող են լինել գրաֆիկական պրոցեսորների վրա հիմնված հաշվողական համակարգեր կամ զուգահեռ հաշվողական համակարգեր, որովհետև պարզ համակարգիչը արդեն վաղուց բավարար չի, որպեսզի վերլուծել նմանատիպ տվյալներ։ Օրինակի համար մարդու գենոմը համակարգչում զբաղացնում է մոտ 300 գիգաբայտ տեղ, և այդ ամբողջը տեղավորել փոքր լապտոպի օպերատիվ հիշողության մեջ պրակտիկորեն անհնար է, դրա համար օգտագործում են ամպային հաշվողական համակարգ։ Երրորդ խնդիրը, որի շուրջ կենսաինֆորմատիկան աշխատում է, դա տվյալների վերլուծության մոտեցումների մշակումն է։ Պարզ վիճակագրական
կամ մաթեմատիկական մոդելները տեսնելը ի վիճակի չեն մշակել կենսաբանական տվյալները, որովհետև կենսաբանական տվյալների բնույթը խիստ տարբեր է այլ ոլորտներում գեներացված կամ ստեղծված տվյալների։ Դրա համար հատուկ տվյալների ձևեր կա, որ եւ հատուկ ալգորիթմներ եւ ծրագրային փաթեթներ պետք է մշակվեն, որպեսզի այդ տվյալները մշակվեն։ Եվ իհարկե այդ տվյալների ներկայացումը, պատկերացեք, ձեզ խնդիր են տալիս 40,000 կետ կամ գենի ինչ-որ գրաֆիկ ստեղծել, որը ոչ միայն լինի որպես պատկեր, այլ նաև ինչ-որ իմաստ արտացոլում, հա, դա բավականաչափ մեծ խնդիր է, եւ այդ խնդիրը լուծման համար կենսաինֆորմացիաները մտածում են տարբեր նորանոր ձևեր տվյալների ներկայացման։ Կենսաինֆորմատիկան որպես գործիք օգտագործվում է ժամանակակից կենսատեխնոլոգիաների եւ կենսաբժշկության բոլոր ոլորտներում, հա, սկսած ճշգրիտ բժշկությունից, երբ որ ամեն հիվանդին նշանակվում է իր համար ամենաարդյունավետ տեղը, վերջացած կենսաբազմազանության ուսումնասիրության եւ էվալյուացիայի ուսումնասիրման։ Կենսաինֆորմատիկայի ներդրումը, ամենակնհայտ ներդրումներից մեկը դա նոր կորոնավիրուսի վակցինայի մշակման մշակումն է, նոր կորոնավիրուսի ՊՇՌ տեստերի մշակումն է, որը ոչ դուք բոլոր, որին դուք բոլոր վերջերս եղաք, բոլոր ինքնին վերջերս տեսակ։ Կենսաինֆորմատիկան խաղում է նաև շատ կարևոր դեր գենոմային ճարտարագիտության մոտ, ինչպես գեներում ինչ-որ տեղի ուցան փոփոխությունն է, գենոմային ճարտարագենոմում ինչ-որ փոփոխություններ կատարելու համար կամ ձևափոխություններ կատարելու համար պետք է կենսաինֆորմատիկական մեթոդներով հաշվարկել եւ կանխատեսել ազդեցությունը այդ փոփոխությունների եւ հասկանալ ինչի դա կարող է բերի։ Ես պարզապես մի քանի հետաքրքիր օրինակ եմ ուզում բերեմ։ Օրինակ, դուք հիմա ձեր էկրաններին տեսնում եք համակարգչային խաղի հատվածներ, հա՞։ Կա տեսական նավ, որը ինչ-որ պատտվում է եւ ես հավաքում է ալֆա կոչվող էլեմենտը եւ պետք է այնպես ճանապարհը գծել տեսերիքում, որպեսզի ամնաշատը հավաքես այդ էլեմենտները, բայց ի՞նչ է տեղի ունենում իրականում։ Իրականում այս պատկերը, որ դուք տեսնում եք, համապատասխանում է քաղցկեղի հիվանդի ԴՆԹ-ում չափված մուտացիայի պատկերներին։ Ու այս խաղը խաղալով դուք իրականացնում եք քաղցկեղային այդ մուտացիաների դիագնոստիկա կամ հայտնաբերում, նշելով ձեր ճանապարհը։ Այդ այստեղ երբ դուք նշում եք այն ճանապարհը, որ պետք է ձեր տեզանավ անցնեք, դուք իրականում նշում եք այն հատվածները քաղցկեղային բջում, որտեղ առկա են մուտացիաներ։ Ու այս խաղի օգնությամբ մոտավորապես 46,000 քաղցկեղով հիվանդների տվյալներ վերլուծվել են 5 միլիոն անգամ եւ ստացվել է շատ հստակ եւ շատ ճշգրիտ պատկեր, թե այս քաղցկեղով հիվանդների մոտ ինչ մուտացիաներ կան ամբողջ գենոմի մակարդակով եւ այդ մուտացիաները ինչ ազդեցություն կարող են ունենալ հիվանդության զարգացման վրա։ Մեկ այլ էլի խաղ, որը մշակել են կենսաինֆորմատիկները, դա folded-ն է, դա սպիտակուցների 3D մոդելավորումն է, 3D puzzle-ն է, որտեղ դուք կարող եք խաղալ եւ կառուցել puzzle սպիտակուցի հիմնվելով հիմնական օրենքների վրա, որոնք որ գործում են կենսաբանական համակարգերում եւ վերաբերվում են սպիտակուցի երաչափ կառուցվածքի ձևավորմանը, բայց այս խաղից հետո, երբ որ նույն սպիտակուցի վրա աշխատում են հազարավոր մարդիկ, իրենք փորձում են տարբեր ձևերով այդ սպիտակուցի յորթային կառուցվածքը գտնել, այդ արդյունքները հետո հիմք հանդիսացան, արդյունքներից մեկը հիմք հանդիսացավ նոր դեղամիջոցի ստեղծմանը, որը հատուկ կարողանում է կապվել այն մոլեկուլների հետ, որոնց հետ կապվում է նաև միավի վիրուսը, ձիահ առաջացնող միավի վիրուսը, եւ ստեղծել նոր դեղամիջոց ձիահի դեմ պայքարելու համար։ Եվս մեկ հետաքրքիր կերածունն է,
արդեն տվյալների վիզուալիզացիայի պարագայում ստեղծվում են ավելի ու ավելի արդյունավետ մեթոդներ, մեթոդներից մեկը տեղափոխել տվյալների վիզուալիզացիան վիրտուալ իրականության մեջ։ Օրինակ BioVR այս համակարգը թույլ է տալիս ձեզ վիրտուալ մտնել բջջի մեջ, տեսնել ձեր սպիտակուցը եւ ձեռքերի օգնությամբ փոփոխել այդտեղ որոշակի մոլեկուլներ, ստանալ նոր կառուցված կամ պտտել ամբողջական սպիտակուց ուսումնասիրել իր կառուցվածքը, տեսնել թե ինչպես է ինքը փոխազդում ուրիշ սպիտակուցների հետ։ Սա ոչ ամենօրյա հետազոտություններն են, բայց շատ հետաքրքիր ուղղություններն են, որոնք զարգանում են կենսաինֆորմատիկայի ոլորտում։ Ընդհանրապես այս սլայդը ոնց որ գտնում է այն ինչ որ ես մինչև այս ասացի, բայց արդեն վերաբերվում է եւ գենոմիկային եւ բիոինֆորմատիկային, այս երկուսը իրար հետ հանդիսանում են կենսաբժշկության եւ կենսատեխնոլոգիաների շարժիչ ուժը։ Գենոմիկան գեներացնում է տվյալներ, կենսաինֆորմատիկան այդ տվյալները վերլուծում է, ու այդ տվյալները եւ իրանց վերլուծությունը, որից հետո տվյալներից մենք կարողանում ենք ստանալ կենսաբանական գիտելիք, կիրառվում է եւ հետազոտությունների մեջ, և բժշկության մեջ և կենսատեխնոլոգիաների մեջ։ Մի քանի օրինակ ձեզ բերեմ, քանի ժամանակ ինձ ներում է։ Օրինակ, արդեն իսկ կարելի է հասկանալ, թե կամայական հյուսվածքում որտեղ են տեղակայված այս կամ այն բջիջները, որոնք որոնց մեջ ավելի շատ է այս կամ այն գենից սինթեզված սպիտակուցը։ Այդ շատ կարևոր հետազոտությունները կարող են արդյունք հանդիսանալ նոր դեղամիջոցների ստեղծմանը, որը որ ուղված կլինի ավելի տիրախային այն բջիջներին, որտեղ օրինակ կա խանգարում, որը կապված է հիվանդության հետ։ Կորոնավիրուսի ժամանակ գենոմիկան պարզապես հանդիսացավ փրկության գործիք, որովհետև հիվանդության սկսվելուց 7 օր հետո կամ 10 օր հետո մենք արդեն գիտենք, որ գործում ենք նոր վիրուսի հետ եւ ունենք իր գենետիկական ամբողջական գենոմային կամ գենետիկական ինֆորմացիա։ Եվ այդ ինֆորմացիայի հիման վրա մի քանի օր անց արդեն սկսվեցին մշակվել ախտորոշիչ տեստերը, ինչպես նաեւ սկսեցին մշակվել վակցինաները։ Եթե կորոնավիրուսի պանդեմիան սկսեր 5-6 կամ տարի առաջ, առնվազն 10 տարի առաջ, մենք ունենայինք շատ ավելի մեծ դժվարություններ, ունենայինք շատ ավելի շատ մահեր, քան թե մենք ունեցանք այս 2 տարվա ընթացքում պանդեմիա։ Եվս մեկ շատ հետաքրքիր կիրառություն գենոմիկայի եւ կենսաինֆորմատիկայի, դա գենոմային ճարտարագիտությունն է։ Չգիտեմ լսել եք թե չէ, բայց գոյություն ունեն հատուկ համակարգեր, CRISPR-Cas կոչվող համակարգ, որը որ թույլ է տալիս գենոմի մեջ կամայական հատվածում կատարել փոփոխություններ եւ այդպիսով ստեղծել նոր գենոմներ կամ գենոմներ, որոնք ունեն այս կամ այն հատկություն։ Բայց այդ գործիքը, ինչպես նաեւ բոլոր ուրիշ գործիքները, իրանք ունեն որոշակի սխալի աստիճան եւ անպայման պետք է ստուգել արդյոք գործիքը ճիշտ է աշխատել բջջի մեջ թե ոչ, եւ դրա համար օգնության են գալիս գենոմիկան եւ կենսաինֆորմատիկան։ Գենոմիկում փոփոխությունից հետո կամ ճարտարագիտական գործընթաց ավարտելուց հետո այդ բջիջները բջիջից ստացվում է ԴՆԹ-ն, ԴՆԹ-ն սեկվենավորվում է, ինֆորմացիան վեծանվում է եւ հետո այդ վեծանված ինֆորմացիայի վրա կենսաինֆորմատիկները փորձում են հասկանալ արդյոք գործիքը աշխատել է ճիշտ, աշխատել է սխալ։ Եվս մեկ իրառություն կենսաինֆորմատիկայի եւ գենոմիկայի վերջերս նորագույն մշակումն է քաղցկեղների դեմ պայքարի համար, դա գենետիկորեն ձևափոխված Ｔ բջիջներն են, իմունային համակարգի բջիջներն են, որոնք որ վերցում են հիվանդից, իրանց արհեստական ձևով սովորեցնում են գտնել քաղցկեղը, ձևափոխում են իրանք գենետիկական ինֆորմացիան այնպես, որպեսզի իրանք կարողանան հետ ճանաչեն քաղցկեղային բջիջները, որտեղ քաղցկեղային բջիջները հիմնականում փորձում են ապահովել թաքնվել իմունային համակարգից եւ արտադրում են մոլեկուլներ, որոնք իրանք դարձնում են անտեսանելի մարդու իմունային համակարգի համար եւ իմունային համակարգը չի կարող պայքարել։ Այս բջիջները հատուկ ձևով մշակվում են, ձևափոխվում են, որպեսզի իրանք սկսեն նորից ճանաչել
կասկեղային բջիջները եւ էլի ստուգելը արդյոք այդ ձեւը փոխում իրականացել է ճիշտ եւ այդ բջիջը կօգնի կասկեղի դեմ պայքարել եւ չի վնասի պացիենտին կամ հիվանդին, ազում է գենոմիկայի եւ կենսաինֆորմատիկայի մեթոդների օգտագործումը։ Մի քանի խոսքով անդրադառնամ մեր ինստիտուտին, մեր ինստիտուտում իրականացնում են բազմաթիվ գենոմային միտազոտական ծրագրեր, նշեմ մի քանիսը պարզապես, օրինակ պալեոգենոմիկային, այսինքն հնագույն բրածոներում կամ գտնված կենսաբանական նմուշների, դա լինեն ոսկորներ, դա լինեն սերմեր կամ բույսերի մնացորդներ, այդտեղից կարելի է հանել ԴՆԹ-ն եւ այդ բրածո ԴՆԹ-ի հիման վրա, օրինակ մեր գենոմիկայի լաբորատորիան, էվոլյուցիոն գենոմիկայի լաբորատորիան, որի ղեկավարն է Լևոն Եպիսկոպոսյանը, իրանք փորձում են վերականգնել, թե ինչ կենդանիներ են ապրել հայկական լեռնաշխարհում նրանից 40-50 հազար տարի։ Ուրիշ ոչ մի գործիքով դա անել հնարավոր չի։ Մեր ինստիտուտում հետազոտում են, թե Հայաստանում ինչպես է տարածվում հակաբիոտիկա կարողությունը, որը հանդիսանում է ամենակարևորագույն առողջապահական խնդիրներից մեկը այս պահում ամբողջ աշխարհում, որտեղ հակաբիոտիկները սկսում են արդեն չազդել եւ դա կարող է բերել լուրջ առողջապահական խնդիրներ։ Մենք ուսումնասիրում ենք արդյոք հայկական պոպուլյացիայում կան գենետիկական տարբերակներ կամ վարիացիաներ, որոնք կապված են տարբեր հիվանդությունների հետ կամ ուղղակի կամ իրանց ռիսկը բարձրացնում են թե նվազեցնում են։ Ուսումնասիրում ենք նաև հայ ժողովրդի գենետիկական պատմությունը, այսինքն որ ինչպես է ձևավորվել հայ ազգը, երբանից է այն ապրում հայկական լեռնաշխարհում եւ ինչպես է փոփոխվել գենոմները, օրինակ 6000 տարի առաջվան սկսած մինչեւ այսօր։ Ու կարող եմ ասել միանգամից, որ հետազոտությունները նույնպես իրականացվել է Եպիսկոպոսյան Լևոնի լաբորատորիայում, ցույց են տվել, որ հայկական լեռնաշխարհի բնակիչները 6000 տարի առաջ եւ ժամանակակից հայերը, որոնք ապրում են հիմա այստեղ, ունեն նույն գենոմը, այսինքն ունենք գենոմային տեղեկատվության շարունակականություն, որը ցույց է տալիս, որ հայերը այս աշխարհամասում եղել են բնիկ արդեն 8000 տարի առաջ։ Շատ հետաքրքիր հետազոտություն իրականացնում մեր բույսերի գենոմիկայի լաբորատորիան, նրանք ուսումնասիրում են հայկական խաղողի գենետիկական պատմությունը եւ փորձում են հայկական խաղողի գենետիկական անձնագիրը ստանալ, մոտ 400 տարբեր խաղողի սորտեր են ուսումնասիրվել այս ընթացքում, գտնվել են մեծ քանակով յունիկ սորտեր, շատ ունիկալ սորտեր խաղողի, բացի նրանից գտնել են այն ամենահին եւ սորտերի ծնողական ձևերը, որոնցից ընդհանրապես խաղաբուծությունը սկսվել է ամբողջ աշխարհում եւ հայկական լեռնաշխարհում։ Մեր լաբորատորիայի հետազոտությունները այս վերջի 2 տարի ուղված էին կորոնավիրուսի հետազոտություններին, եւ մենք ուսումնասիրելով կորոնավիրուսի գենոմները, որոնք որ ստացել էին Հայաստանում հիվանդների նմուշներից, կարողացանք վերակառուցել դեպի Հայաստան եւ Հայաստանից դուրս կորոնավիրուսի տարածման ճանապարհները։ Ինչպես տեսնում եք, մեծ ներմուծման ճանապարհներ մենք ունենք Ռուսաստանից, ունենք ներմուծման ուղիներ Ամերիկայից, Եվրոպայից, սա թույլ է տալիս իրականում արագ արձագանքել ստեղծված իրավիճակին եւ ընդունել որոշումներ, որոնք վերաբերվեն առաջնային առողջապահության ողակներին, օրինակ, չգիտեմ, փակել սահմանը այսինչ երկրի հետ կամ հակառակը բացել սահմանը մեկ ուրիշ երկրի հետ եւ այլն։ Մենք նաեւ մեր լաբորատորիայում վերջերս առաջին անգամ Հայաստանում իրականացվեց մեկ մարդու գենոմի սեկվենավորում։ Դա մեր աշխատակիցներից մեկն է, որին շատ է հետաքրքրում իր գենոմը, եւ մենք դա արեցինք, մենք ստացանք իր գենոմում մոտ 1.5 միլիոն վարիացիաներ, եւ ինչն է մեր համար շատ ուրախալի, մենք
ստացանք տարբեր մեթոդներով նույն գենոմը ուսումնասիրելուց բավականաչափ բարձր տոկոս ճշտության կամ համապատասխանության տարբեր մեթոդներին, ինչը թույլ է տալիս ասել, որ մենք կարող ենք այս մեթոդները կիրառել նաև մեր մոտ մեր հետազոտություններում։ Կենսաինֆորմատիկայի տեսանկյունից մենք ունենք կենսաինֆորմատիկայի խումբը, մեր ինստիտուտում գործող, որը զբաղվում է ալգորիթմի և ծրագրային պատետների մշակմամբ կենսաբանական տվյալների վերլուծության համար։ Հետո այդ ալգորիթմերը և պատետները մենք օգտագործում ենք հիվանդությունների առաջացման պատճառների և զարգացման մեխանիզմների հետազոտության համար։ Եվ նաև մենք աջակցում ենք այն կենսաբաններին, ովքեր անում են փորձեր և ստանում են տվյալներ, այդ տվյալների վերլուծության հարցում։ Եթե ձեզ մոտ հարց է առաջանում, իսկ որտեղ սովորել գենոմիկա և կենսաինֆորմատիկա Հայաստանում, ապա մեր ինստիտուտում գործում է նաև բազային ամբիոնը, որը կոչվում է կենսաինժիների, կենսաինֆորմատիկա և մոլեկուլային կենսաբանության ամբիոն։ Այդ ամբիոնը համատեղ է հայ-ռուսական համալսարանի հետ։ Այդտեղ կա ծրագիր մասնագիտական, որը կոչվում է հենց այդպես կենսաինժիներ և կենսաինֆորմատիկա։ Այդ ծրագրի շրջանակներում մեծ ուսանողները ինչպես անում են հետազոտական աշխատանքներ, այնպես էլ սովորում են տարբեր ծրագրավորման լեզուների, տարբեր կենսաինֆորմատիկական մեթոդների և հետո արդեն իրականացնում են ավարտական հետազոտական աշխատանքները օգտագործելով այդ երկու մոտեցումները։ Իսկ եթե դուք արդեն սովորում եք ինչ-որ մի տեղ կենսաբանություն եք սովորում, թե բժշկություն, թե ծրագրավորում, բայց ձեզ կենսաինֆորմատիկան հետաքրքրում է, դուք կարող եք միանալ նորաստեղծ Հայկական Կենսաինֆորմատիկա ինստիտուտին, որը ստեղծվել է մեր երիտասարդ գիտնականների կողմից, որի նպատակն է արդեն տալ այդ կրթական այդ գիտելիքները, բայց ոչ թե կրթական ծրագրերի շրջանակներում, այլ տարբեր առանձին դասընթացների շրջանակներում։ Սա նկարներն են մեզ անցյալ տարի կազմակերպված Օմիքս դպրոցի, որտեղ մենք ներգրավել ենք մոտ 20 ուսանող, որոնք երկու ամիս սովորում են կենսաինֆորմատիկա, և հետո ավարտելուց մենք 10 հոգին հիմա աշխատում են մեր ինստիտուտում և իրականացնում են հետազոտություններ տարբեր լաբորատորիաներ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Այստեղ ես թողնում եմ իմ էլեկտրոնային փոստի հասցեները, եթե հետաքրքրվողներ լինեն կամ հետաքրքրություն ձեր մոտ առաջանա կամ հարցեր լինի հետագայում, հանգիստ կարող եք ինձ հետ կապվել, ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն ուշադրության համար։